Սիրելի ժողովուրդ, այստեղը որ գտեսնեք, Բրոբադիգեի ավազանն է, ոչխարներու թուր գոչված, հունարենով Բրոբադիգե, որու մասին կգարթանք Հովանու ավետարանի 5-րդ գրքու մեջը, առաջին 18 համարներու մեջ, թե ինչպես որ մտեր Հիսուս Քրիստոս եկավ այստեղը, եւ այստեղը բազմաթիվ հիվանդներ կային, գույրեր, գաղեր, կոսացածներ, եւ դեր Հիսուս Քրիստոս դեսավ մեկը, որ 38 տարի ի վեր հիվանդ էր, անդամալույծ էր, եւ մոտեցավ անոր սավ գուզես առողջանալ, գուզես բժշկվել, եւ խեղճ մարդը սա, որ ես ինչպես բժշկվեմ, ես չեմ գրնար դեղը շարժել, եւ ամեն անգամ որ հրեշտակի երկինքեն գիչնե եւ չուրը գխառնե, այդպես կհավատայեմ, որովհետեւ մինչեւ ես իջնեմ, արդեն ինձ մի առաջ ուրիշ մարդ իջնե եւ կբժշկվի, եւ ես չեմ բժշկվիր, եւ Հիսուս անոր սավ ոտքի էլ մահիճը տար, եւ դունդ կնա, եւ այս մարդը ուրեմն մահիճը առավ, ոտքի ելավ, եւ երբ սկսավ երթալ, փարիսեցիները այս անգամ իրենսին, որ շաբաթի օրը եւ իրավունք չունիս մահիճը դառնելու, ինչպես կարնես, ով սավ քեզի, մարդը սավ ինձի բժշկողը սավ, փոխանակ հրյաները պարապանելու զաստված, սկսամ մեղատրել այս մարդը, եւ հարցուցին ով է, մարդը սավ չեմ գիտեր, որովհետեւ չէր տեսած, Հիսուս հերացած էր, հետո Հիսուս զինք կդավ, եւ սավ որ հիմա որ առողջացար, այլևս մեղ մի կործեր, որպես ավելի քեշի չբադայի քեզի, սիրելիներ, դերը մեզ մեր յուրականչուրին ալ գսե, գուզես առողջանալ, թուգալ սիրելի հավատացյալներ, գուզեք առողջանալ, միամի մտածեք ֆիզիկական առողջության մասին, այլ հոգի առողջության մասին, շատ երգան մեր մեջը, որոնք փամփասելու հիվանդություն ունին, զրբարդելու հիվանդություն ունին, արբեցողության հիվանդություն ունին, բորոնգության, շնության, քիչության, թմրեցուցիչ կործածելու, զանազան այսպիսի հիվանդություններ ունինք ամեն մեկս, դերը գսե գուզես առողջանալ, եթե այո, եթե առողջանանք սիրելիներ, դերը գսե հիմա որ առողջացար, ըսկու շեղիր, որ այլևս մեղ չկործես, որ ավելի քեշի չբադայի, թող Աստված մեզ բոլորս, որպես ազգ, որպես անձ, բժշկե մեր հիվանդություններեն եւ ցավերեն, մանավանդ հոգեոր մեղքերեն ու ցավերեն, որպեսզի մենք մաքրված կարողանանք հավիտենական կյանքին արժանի դառնալ, հավասիկ Բրոբադիգեի ավազանի ուրեմն թեփքը եւ ավերակները հիմա օրտնյալը լինի։